Մարտի 16-ին Էրեբունի բժշկական կենտրոնից ոստիկանության Էրեբունու բաժին հաղորդում էր ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել 20-ամյա մի երիտասարդ դանակահարված վիճակում։ Ոստիկանության Էրեբունու բաժնի և Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները համատեղ միջոցառումների արդյունքում պարզել են, որ ահազանգից րոպեներ առաջ Ռոստովյան փողոցում տուժածը վիճել էր Երևանի բնակիչ 21-ամյա մի երիտասարդի հետ։ Վեճի ժամանակ վերջինս դանակով խփել էր հիվանդանոց տեղափոխվածին։ 21-ամյա երիտասարդը ներկայացել Էրեբունու բաժին։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել տվյալներ, որոնք հիմնավորել են, որ դանակահարողը հենց նա է։ Դեպքի արդի Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, 21-ամյա երիտասարդը կալանավորվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։